Kristallayın hamov jur patmakan aghpyurits. Պարոն Սաղաթելյան, մամուլում հրապարակումներ եղան, որ հնարավոր է ապրիլ ամսին Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ փաստաթուղթ ստորագրվի, այնուհետեւ ձեր խմբակցությունից Աննա Գրիգորյանը եւս նշեց, որ իր ենթադրությամբ նման փաստաթուղթ նախատեսվում է ապրիլին ստորագրվել։ Դուք փակ հանդիպում ունեցաք Արկոս նախարարի հետ, այդ հարցը հնչեցվել է եւ ինչ են պատասխաններ արդյոք նման փաստաթուղթ առաջիկայում հնարավոր է ստորագրվի։ Շնորհակալություն։ Ընդհանրապես այդ փակ հանդիպումները նրա համար են, որ բաց հարտակներում չխոսենք, բայց այսպես ասեմ, կոնկրետ փաստաթուղթ ստորագրելու հետ կապված քննարկում տեղի չի ունեցել, այսինքն այդ մասին չի խոսվել։ Մենք այդ մտահոգությունը ունենք, որ նաև Թուրքիայի հետ քննարկվում է և կա ու գոյություն ունի փաստաթուղթ, որովհետև հակառակ պարագայում ամեն անգամ հավաքվում ինչ են խոսում, եթե խոսքը պարզ Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանների բացում և դիվանագիտական հարաբերությունների հաստատումն է, դա ընդհանրապես մեկ նոտայով, մեկ քայլով և գործողությամբ կարելի անել, բայց եթե շարունակ կան բանակցություններ, ենթադրվում է, որ արդեն կա փաստաթուղթ, որը երկու կողմերի միջև համաձայնեցվում կամ քննարկվում է, և հերթական անգամ ժողովրդի թիկունքում պատրաստում է նոր դավադրություն։ Այն կետերը, որ հնչեցվել է Ադրբեջանի կողմից, այն հայտարարությունները, որ արվել է Թուրքիայի կողմից, այս համատեքստում, այս պայմաններում ցանկացած փաստաթուղթ լինելու է ոչ թե հաշտության պայմանագիր, այլ լինելու է նոր կապիտուլացիայի պայմանագիր։ Եվ դժբախտությունը նա է, որ օրվա իշխանությունը խաղաղության դարաշրջան բացելու լոզունգի տակ մեր ժողովրդի և երկրի համար բացելու է նոր դժողքի, քաոսի ու կորուստների դարաշրջը, որովհետև դա խաղաղություն, մենք դեմ չենք խաղաղության, այս մասին շատ ենք խոսել, և մեր բոլորի նպատակն առաջնահերթ հասնել խաղաղության, բայց եթե այդ խաղաղությունը լինելու է հայրենազրկման գնով, դա այլևս խաղաղություն չի, դա նոր ու վերջնական կապիտուլացիա կլինի մեր համար, հետևաբար այդ մտահոգությունը կա։ Անի Գևորքյան, խնդրեմ։ Ձեզ անձամբ ինձ նկատի ունեմ, ես չեմ խոստացա, ես պահանջել եմ, որ հրապարակեն իրենց ձայնագրությունը։ Տեսեք, նախ փակ հանդիպման մասին, մենք փակ հանդիպում չենք պահանջել, մենք պահանջել ենք հրատապորակարգով քննարկում ազգային ժողովում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը առաջարկել է, որ այդ հանդիպումը լինի փակ, և քվեարկել են, որպեսզի փակ տեղի ունենա։ Մենք կարող ենք ասենք, փակ հանդիպումը չենք մասնակցում, բայց մենք գործ ունենք լրջագույն սպառնալիքի երկրի անվտանգության հարցերի հետ։ Այս պարագայում, այո, մենք պահանջել ենք, որ նաև արտաքին գործերի նախարար և փոխվարչապետը գան և ներկայացնեն, ինչ հրատապ քայլեր և գործողություններ են անում այս իրավիճակում Արցախում։ Այս իմաստով մենք ունենք հարցեր, որոնք տվել ենք, բայց դրանց պատասխան չենք ստացել և բավարարված չենք։ Այնպես չի, որ մենք այդ հանդիպումից դուրս ենք եկել և ասում ենք մտահոգություն չունենք, այդ հանդիպումից դուրս ենք եկել և ասել ենք մեր մտահոգությունները կրկնապատկվել են, և իշխանության ձեռնարկած քայլերն ու գործողությունները համարժեք չեն այն իրավիճակին, որը գոյություն ունի։ Իսկ ինչ վերաբերում է իմ հանդիպմանը, ես այդ հանդիպման մասին վարչապետի աթոռի նստած անձը մի անգամ ազգային ժողովում հայտարարել է, և ես պահանջել եմ, որ եթե կարող եք ի վիճակի եք, պարտավորեք այդ հանդիպման ձայնագրությունները հրապարակեք և տեսնենք ով ինչ է ասել։ Ես ասել եմ, որ բացի արտախորհրդանական ուժերի այդ հանդիպումից, մենք նաև առանձին հանդիպումներ ենք ունեցել պատերազմի առաջին օրերից իր հետ, որտեղ երկիրը պատերազմի մեջ էր, և մեր դիրքորոշումը այն էր, որ բոլորս
հայկան բանակի ու զինված ուժերի զինվորն ենք, պետք է գնանք կռվենք արտաքին թշնամու դեմ։ Այդ փակ հանդիպումների ժամանակ մենք մեր բոլոր դիրքորոշումները շատ մանրամասն ասել ենք, ես այդ մասին հոդված եմ գրել, հրապարակել եմ, հայտնյա շատ չմանրամասնեմ։ Իսկ ինչ վերաբերում է, ինչի չեմ ասել, եթե դուք հիշում եք, ձեզանից շատերը նաև ներկա են, ես եւ ամսի 19-ի հանդիպումից դուրս եմ եկել եւ ասել եմ, որ վերևում հնչեցված տեսակետները մեր համար մտահոգ չեն եւ անընդունելի։ Ու հենց այդ նույն օրը երեկոյան լայվ եմ արա եւ ասել եմ դաշնակցության տեսակետը որն է։ Չէի կարող ես այն բոլոր մանրամասները հրապարակային ասեի, երբ որ պայմանավորվածություն կար, որ այդ մասին չենք խոսում։ Չէ։ Չէ, այս հանդիպման տարբերությունը տեսեք, եկեք ճիշտ հասկանանք։ Այն ժամանակ մենք պատերազմի մեջ ենք։ Եվ ամբողջ ճակատով շատ հստակ ռազմական գործողություններ էին ընթանում։ Եվ կար բանակցային սեղանի շուրջ, այսինքն առնվազն իրենց տված առաջարկ, որի մասին ինքը ասել է, շատ ենք խոսի, հիմա չդետալացնեմ մանրամասները։ Այն ժամանակ ուրիշ էր։ Հիմա վիճակը այլ է, չեմ ասում պատերազմը ավարտված է, այլևս խնդիրներ չկան, բայց ուրիշ խնդիր է, երբ որ ռազմական գործողությունների ժամանակ տեղ են ունենում հանդիպում, ուրիշ է հիմա։